Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը մեղադրել է Սիրիայի կառավարությանը զինադադարը խախտելու մեջ։ Օրերս տեղեկությունը տարածվել է դիմադիր զինյալների վերահսկողության ներքո Իդլիբի շրջանում ռազմական բախումների եւ Ասադի ու ռուսական օթային ուժերի ռմբակոծությունների մասին։ Հիշեցնենք, որ Թուրքիան, որը երկար տարիներ ձգտել է իշխանությունից հեռացնել Ասադին, համաձայնության էր եկել Ռուսաստանի հետ զինադադարի պահպանման ու Իդլիբի հարցի շուրջ։ Էրդողանն ասել է, որ վերջին հարձակումների արդյունքում գրանցվել են ավելի քան 2 տասնյակ զոհեր, նաեւ գործողությունները համեմատել է ահաբեկչության հետ։ Ականատեսների վկայությամբ ռազմաօթային ուժերը թիրախավորել են Իդլիբի շրջանը։ Մոսկվան, սակայն, հերքում է քաղաքացիական բնակչության դեմ օդուժի կիրառումը։ ՄԱԿ-ը կոչ արել հակամարտության կողմերին անմիջապես դադարեցնել ռազմական գործողությունները Իդլիբում, ընդգծելով, որ դրանց արդյունքում տուժում է տեղի խաղաղ բնակչությունը։ Արամ Ավետիսյան, Ամերիկայից, Վաշինգտոն։